ախր այդպես բան ինչ ասենք, սուտ ամեն ինչն է սուտ, այլի սուտ այնքան շատ է, որ չգիտենք որն ասենք։ Ձեր վերջին լսած սուտը։ Ճիշտ ասած չեմ կարա հիշեմ։ Իսկ ամենամեծ սուտը որ լսել եք։ Ամենամեծ սուտը։ Մեծ սուտը որ լսել եք։ Որ Նիկոլ Փաշինյանը մուրճը ձեռքին ժողովրդի մեջ ասում էր, որ պետք է բոլոր փողատերերին իրենց տեղը նստացնենք, բայց այսօրվա դրությամբ դա սուտ դուրս եկավ, քանի որ ինքը հիմա հասարակ ժողովրդին է կարողանում թալանի, իսկ այն փողատերերի չէ։ Դա իմ համար ամենավերջին սուտն է, վերջ։ Ամենավերջին սուտը, ու մեծ սուտը, որ լսել եք։ Ճիշտ ասած, աշխատում եմ սուտ բաներ չլսել, բայց չեմ կարող այսպես մտաբերել հիմա եւ ձեզ ասեմ։ Իսկ սուտ խոսում եք։ Դե մարդ ենք պատահում, հա, բայց ամեն դեպքում չի կարելի սուտ խոսալ, որովհետեւ դա ճիշտ չի։ Եվ մենք, քանի որ քրիստոնյա ժողովուրդ ենք կոչված, ազգ ենք, առավել եւս, որովհետեւ սուտը դա մեղք է։ Իսկ մեղքի վարձքը մահնա։ Պետք է հավատարիմ լինենք մենք ճշմարտությանը եւ այն սկզբունքներին, որ մեզ որպես ազգ տրված է, որպես քրիստոնյա ժողովուրդ։ Ո՞րն է ձեր լսած ամենամեծ սուտը։ Ավելի հեշտ կպատասխաներ ամենաճիշտը, ամենամեծ ճիշտը։ Այսինքն ստայ շատ եք լսում, ճիշտը քիչ։ Այո։ Իսկ ո՞րն է ձեր լսած վերջին ճշմարտությունը։ Ջիվա պատասխանել։ Ամենավերջին լսած մեծ սուտը։ Որ հարցրել են ոնց ես, ասել են լավ եմ։ Սուտ խոսում ես։ Երբեմն։ Ո՞րն է քո լսած վերջին սուտը։ Չեմ շում։ Հարցրել են քեզ այսօր խաբել։ Հա, մի քանի անգամ։ Ովքեր։ Դասարանցներս։ Ամենամեծ սուտը չգիտեմ։ Իսկ դու սուտ խոսում ես։ Հա։ Հա։ Լիքը։ Ո՞րն է եղել քո վերջին սուտը։ Վերջին սուտը։ Այսօր հասցրել ես ինչ-որ մեկի խաբել։ Իհարկե, լիքը։ Ո՞ւմ ես խաբել։ Մեր դասարանից է աղջիկան։ Ինչ ես ասել։ Ասել եմ, մեր մարշուտկից իջել եմ ու ընկերս էր մեր մարշուտկից իջել ու բանա եղել, երկու մարշուտկեքի իրարն խփել, ավարիա են տվել ու հավատել։ Հավատացին։ Այո։ Ուրեմն լավ ես ստել։ Այո։ Ապրես։ Ես ստելու մեջ շատ լավ եմ։ Սուտ խոսում ես դու։ Դե հազարից մեկ, շատ չէ։ Հասրել ենք ես այսօր խաբել։ Հա, մի հատ ես ասաք, չլսեցի։ Քեզ այսօր ինչ-որ մեկը խաբել է։ Ապրիլի 1-ն է, բա։ Բա խաբել են։ Հա։ Ինչ են ասել։ Ուրեմն տվել են այդ կանոնը, ասել են բռնի, հա, ենք խաղում ինչ-որ։ Բռնում եմ, մեկ էլ տենում եմ, որ շտրիխ արած։ Ու ձեռքերից կերտոտվեց։ Հա, բայց լավա մի ձեռով եմ կպել։ Իսկ դու ինչ-որ մեկի խաբել ես։ Դե եղել է, որ խաբել եմ։ Ո՞ւմ ես խաբել եւ ինչ ես ասել։ Դե մեկ-մեկ կարող է եղել է, որ ինչ որ բան չեմ ուզում իրա հետ անեմ ու ասում եմ, որ հարմար չի։ Քույրիկս ինքը բաժանվել էր, իբր ամուսին է եկել Հայաստան ու գալիս է իրանց տուն։ Ինքն է շատ էր վախեցել նրանից, որ չեմ ուզում իրան տեսնեմ։ Ապրիլի 1-ին սուտը։ Ո՞ սուտ էր։ Ո՞ն է ձեր վերջին լսած սուտը։ Դժվարանում եմ ասեմ, շատ է ընդհանրապես։ Իսկ ամենամեծ սուտը ո՞ր լսել եք։ Դե երևի մեր քաղաքականության հետ էր կապված, էլի հայտնի բաները, ամենամեծ սուտը։ Սաղել սուտը։ Իսկ դու սուտ խոսում ես։ Հա։ Ինչ ես խաբում։ Չեմ խաբում։